Սկանում բոլոր հին եկեղեցիները Մարիամ Աստվածածնին դասեցին անգամ առավել, քան սերովբեներն ու քերովբեները։ Հետաքրքիր է, որ դրա համար մենք ժողովրդին խորհուրդ տալ չասեմ այդպես, քանի որ ես հոգևորական եմ, տերհայր եմ, ավելի հոգևոր կյանքի մեջ եմ մեծացել, ավելի կուզեի հորդորեի ժողովրդին, տատիկներին, ծնողներին, որ իրենց երեխաներին, ինչպես Աստվածամայրը 3 տարեկանից նվիրվեց ուխտի եկեղեցուն տաճարին և տաճարի շնչի տակ մեծացավ, աշխարհեք ձեր երեխաներին էլ եկեղեցների հովանու շնչի տակ մեծացնել, կան կիրակնորյա դպրոցներ, կան շաբաթօրյա դպրոցներ, որտեղ իրավես ձեր փոքրիկները կստանան այն շունչն ու ոգին, այն հավատքը, այն գեղեցիկ, այն առաքինությունները, խոնարհություն, նազանություն, համբերություն, սեր, իրար հասկացողություն, այս բոլորը նրանք կստանան այդտեղից, և դուք էլ կզարմանաք, երբ երեխան 15-16 տարեկան Աստվածաշնչի նման լինի, ինքը կունենա այդ ուժը, այդ հավատքը, ընդրելու իր ճանապարհը, ճիշտ ճանապարհը։ Դեր, քանի որ նոր ասացիք, Աստծո նախախնամությամբ իհարկե այդ տարիքի երիտասարդներին դասավանդում եմ, և իսկապես երևի նրանք, ովքեր որ թոռներ կամ երեխաներ ունեն, պիտի իմանան, որ ամենից դժվար տարիքն է, որովհետև հարցեր ունեն իրենց մեջ, որովհետև արդեն զարգանում են, որովհետև տարաբնույթ խնդիրներ և կրքեր և այլն, սակայն ի տարբերություն դրան Աստվածամոր կերպարն ենք տեսնում այդ իսկ տարիքին, թե ինչքան Աստծուն մոտ գնաց, ուրեմն ինչպես որ ասեցիք ձեր խոսքին, ուղղակի փորձեմ հավելել, հնարավոր է։ Եվ կարծեմ քեզի դասարանում մի հարց են տվել այդ տարիքի երեխաները, չէ՞, Աստվածամոր վերաբերյալ, կուսության վերաբերյալ։ Այո, այսինքն թե ինչպես կարող ասենք այդ տարիքի երեխան ինքն էլ հետաքրում, թե ինչպես կարող ասենք Սուրբ Հոգու ցղանա և ասենք Աստված Աստծո որդուն ծնի, որը որ պիտի փորձենք հիմա երևի խոսենք, փորձենք այդ մասին, ավելի շուտ Մարգարեացիներից գանք, թե ինչպես արդեն 700 տարի առաջ համեցեք երևի թե Եսայ 7-ի 12-ը լավագույն համարն է, որ ինչպես որ ասեց, պիտի հղանա կույսը և պիտի ծնվի Աստծո որդուն, տվյալ դեպքում Էմանուել կոչվեց, և Էմանուել նշանակում է Աստված մեզ հետ, և սա հետագայում նաև առիթ հանդիսացա, որպեսի նեստորականների դեմ հանդիման գանք, որովհետև արդեն Մարգարեն, Եսայի Մարգարեն հստակ շեշտեց, որ Աստծուն, այսինքն Հիսուս Քրիստոս, Աստվածային էություններից մեկ, Աստվածային դեմքերից, անձերից մեկը պիտի ծնվեր մարդ արարածից, և սա շատ հետաքրքրական է, Աստված, որ անպարագրելի, ինչպես որ հետագայում Սալմո Սերգում պիտի ասեր, հանկարծ մարդուց ծնվեց և մարդու կամքով ծնվեց, դերեր պատկերացրեք ուղակի մտորում, եթե Մարիամ Աստվածածին ասեր ոչ, որ կարող էր ասեր, ինչպես որ Եվան, նշանակում է, որ Աստված չպիտի պարտադրեր, որովհետև Աստված մեզ տվել է ազատ կամք։ Այո։ Եվ նշանակում է, որ այս ընթացքը պիտի շարունակվեր, մի գուցե և, ուզում եմ ասեմ, ցույց տանք Մարիամ Աստվածածնի այդ Աստծուն այո ասելու կարևորությունը և յուրաքանչյուրիս օրինակ ծառայելը, այո, Աստծուն այո ասենք, որովհետև դրա հետևանքը շատ ուրիշ պիտի լինի, Մարիամ Աստվածածին անդրադարձավ հետևանքի և ասեց, ինձ պիտի երանեն բոլոր ազգերը, և իրոք այսօր նույնիսկ իսկլանները երանում են, որովհետև ի վերջո եթե Քրիստոսին որպես Աստծո որդի չեն ընդունում, գոնե ընդունում են որպես Մարգարե։ Եվ այդ դեպքում Մարիամ Աստվածածինը բավականին դիրք ունի տվյալ դեպքում, նույնիսկ իսլամների մոտ, ասենք, օրինակի համար, ուրեմն իսկապես այս Աստծուն այո ասել ինչքանին կարող է առաջնորդել մարդ առաջ։ Արդեն քիչ առաջ խոսեցինք, ինքը այդ առաքինությունների մեջ էր, խոնարհություն, համեստություն, համբերություն, հնազանդություն, այս բոլոր առաքինությունները ինքը ուներ, և երբ որ Աստված կանչեց նրան, Պաստորեն Աստված կանչեց նրան հրեշտակի միջոցով, որովհետև ասեց Աստծո աչքերում շնոր գտար։ Այո, որովհետև դու ընդրվեցիր, քանի որ դու այդ առաքինությունները ունես, ուրիշքին եթե լիներ, կարող էին Աստված նրան հրեշտակին չուղարկեր և ասել, որ դու պիտի լինես, որովհետև այդ կինը այդ առաքինությունները կարող է չունենար, բայց Աստվածամայրը, քանի փոքր տարիքից արդեն ընդրված էր Աստծո կողմից, 3 տարեկանից նա արդեն կարծես թե ընդրված էր, որ նա պիտի լինի Աստծո որդու մայրը, և 15 տարեկանում կանչվեց։ Ինչպես յուրաքանչյուր հոգևորական, եթե հոգևոր կյանքով մեծացել է վանական կյանքի մեջ, մի տեսակ նա ինչպես Քրիստոս իր առաքյալներին կանչեց, եկեք, եկեք իմ հետևից, ձգնորսներին դարձեց մարդկանց ձգնորսներ, նույնն էլ յուրաքանչյուր մարդ Աստծո կողմից ընդրվում է, և Աստվածամայրն էլ ընդրվեց իր խոնարհության, համբերության, հնազանդության համար։ Ուրեմն, այստեղ մեր բացասական հոգևորականներից մեկը մի փոքրիկ այդպես Աստվածամոր մասին խոսք ունի, որտեղ ասում է, թե ինքը ով էր և ինչպես ընդրվեց, ասենք, ես կուզեի մի փոքր կարդալ, Սուրբ Կույս Մարիամ Աստվածածինը քրիստոնեական ընդհանրական եկեղեցում հանդիսանում է առաջին սուրբը, որն իր պարկեշտ ու օրինակելի կյանքի համար ընդրվեց Աստծո կողմից, դառնալու համար այն կինը, որը Սուրբ Հոգու զորությամբ ծնեց Աստծո որդուն, Հիսուս Մանուկին և աշխարհի Փրկչին, ով էր Մարիամը,
հավատավոր միքին, որ իր մաքուր կյանքով ու Աստծո երկյուղով լիուլի կատարեց մայրական իր պարտականությունները հնազանդ գտնվելով Աստծո կանչին։ Այո, եւ հետաքրքիր ինչ է դերեր, քանի որ իրականում հրեական միջավայրում եւ ընդհանրապես հին աշխարհում եւ նույնիսկ մեր իրականության մեջ էլ, հայոց իրականության մեջ էլ, միշտ կանանք ճիշտ է իրենց պատշաճ դիրք ունեցել են, բայց միշտ երկրորդական են դասվել։ Եվ հետաքրքիր ինչ է, Աստծո նախախնամությամբ այդ կինը, որ հետագայում մենք պիտի տեսնենք, երբ որ վկայություն տվեցին Քրիստոսին խաչելության համար, չհավատացին առաքյալները, որովհետև կանանց խոսքը այդքան էլ համոզիչ չէր իրենց համար։ Ուրեմն այս կինը պիտի լիներ առաջի մարդը, որը պիտի իր մեջ կրեր Աստծուն, առաջի եւ միակը, եւ առաջին եւ միակը։ Եվ տեսեք, թե կին արարածը ինչքան է բարձացվում։ Եվ սրբերից ունենք բազմաթիվ սրբեր, սրբերից գերագույնը համարվեց կին արարածը, տվյալ դեպքում մենք խոսեցինք կնոջ մասին։ Եվ եթե ավելի խորանանք, հայրերը հետաքրքիր Մարիամ Աստվածածնին կապեցին ուխտի տապանակի հետ, եւ ինչքան հետաքրքիր է նաեւ իրենց մտորումները այս ամենին, ասելով ուխտի տապանակ, որովհետեւ տապանակի մեջ կարդում ենք ինքնատականում Աստված բնակեցվեց, եւ Աստված բնակեցվեց Մարիամի մեջ։ Սակայն նաեւ նմանությունը տապանակի մեջ կար, ուրեմն ինչը կար, մանանան, ներողություն, առաջին երկու քարի սալիկներն են, որը որ իր մեջ խտացրեց օրենքը, այսինքն հին ուխտը, կար մանանան, որը որ իսկապես պահվեց, եւ կար Ահարոնի ծաղկած գավազանը։ Եվ տեսեք, թե ինչքանով սա այս տապանակը, որ Մարիամն էր, նմանեցվում է սրան։ Նախ հին օրենքը վերափոխվեց նորով Քրիստոսով, արդեն իսկ մեջը, մանանան, որ խոսքներ Քրիստոս իր խոսքերում անգամ ասեց. հայրերը ձեր կերան մանան, մանանան, բայց մեռան, ես եմ կենաց հացը, եւ ով ինձանից ուզի ուտի, երբեք մաք, ինձ ուտի, երբեք մաք չի տեսնելու։ Եվ երրորդը գավազանը, որ նշանակում է քահանայական իշխանություն, անիմաստեղը չի, որ ասենք հոգևորականները մանավանդ բարձրաստիճան գավազան են կրում, տվյալ հոգևորական կամ քահանայական իշխանությունը այսօր Քրիստոս նորացրեց, թարմացրեց եւ տվեց իր նոր քահանայական իշխանությունը, որը նաեւ Մելքիսեդեկի կոչվեց հետագամ, այսինքն անվերջ Քրիստոսի իսկ կողմից հիմնված։ Ուրեմն այս ամբողջը Մարիամի մեջ պարփակված, այս փոքրիկ համեստ խոնար անձի մեջ, որը որ կարողացավ իր մեջ այսքան մեծ շնորներ պարփակել։ Եվ հիմա կարող ենք նաև Մարիամի որպես մայր էությունը խոսենք, չէ՞, որ մշտապես խոսում ենք Մարիամ Աստվածածին որպես մայրերի, չգիտեմ, օրինակ, ինչ կասեք։ Ամեն անգամ, երբ որ մոր մասին մենք խոսում ենք, բնական է, որ ուզում ենք նմանեցնել յուրաքանչյուր մորը Աստվածամորը, եւ այն ես միշտ ասել եմ, կասեմ, չկա վատ մայր, չի կարող վատ մայրը վատ լինի, որտեղ իր երեխային երկունքով է ծնում, դժվարությամբ աշխարհը բերում, եւ ցավեր, երբ որ ինքը քաշում է, արդեն երեխայի ճիշտ հետո ինքը մոռանում է, բայց ինքը անտեսանելի կապերով կապված է երեխայի կյանքի հետ, ուզում է երեխան 30 տարեկան լինի, 40 տարեկան լինի, միշտ իր երեխան է։ Երբեմն իմ թորնիկես, մայրս թորնիկես ներկայությամբ ասում է, սա իմ երեխան է, ասում է, չէ, սա իմ պապիկն է։ Այսինքն երեխայի մտահոգության մեջ ես ոչ թե իմ մորս երեխան եմ, այլ իր պապիկն եմ, այսինքն մեծ եմ, չի կարող ասել, որ քո երեխան եմ, ինքն է երեխա։ Այո։ Յուրաքանչյուր մարդ, երբ որ մայր աշխարհ է բերում, կյանք է տալիս քեզ, ինչպես Աստվածամայրը ոչ սովորական հղիությամբ Սուրբ Հոգով հղացավ, ինչպես Աստծո կամքն էր, սակայն չարչարանքներ կնեց, հիշենք այդ ճանապարհը, չարչարանքները կնեց, անշուշտ ճանապարհը գնացին, այդքան Քրիստոսին տեղ չգտնվեց քարայրում, եւ այլն, այդ անբարենպաստ պայմաններ, ամբողջ մարդը ինքը կրեց եւ համբերեց կոմի մեջ, եւ երեխա Աստծո որդին ծնվեց կոմի մեջ, երբ որ ինքը կարող էր արքայական պարարում ծնվել մեծ պատիվներով, եւ այլն, բայց նախասահմանված էր, որ ինքը համեստ խոնար մի տեղ վրա ծնվեր, նույնիսկ գոմի մեջ, որ կենթանիներն էին ախորի մեջ։ Եվ այստեղ Մարիամի պարագան, որ Տեր էր ներողություն, որ չէ, որ Մարիամն ինքն էր այդ ամենը ապրող, ասում է Ավետան, ասում է, երբ որ ճանապարհ անցան, բավականին դժվար էր, որտեղ Մարիամը օրորը հասել էին, ծանրացել էր։ Այսինքն այսպիսի թեթև մի բան չէր, իսկական այդ բոլոր տանջանքները կրեց, եւ կրեց Մարիամը, քանի որ շեշտեցի համբերություն, միջև վերջ, միջև Գողգոթա։ Մշտապես, մինչև խաչելություն է, չարչարանքները տեսավ իր զավակի յուրաքանչյուր մայրը, որ իր զավակի մատը փուշ է մտնում, այսօր նեղվում է, չէ, ասում է, աման այդ մատը փուշ մեջից հանեմ, նույն Աստվածամայրը, նույն չարչարանքները, նույն նեղությունները, նույն տանջանքները, երբ որ Քրիստոսին ծեծում էին քահանայապետները, Արուն Լվայր, ամբողջ, երբ որ խաչ էին բարձրացնում իր աչքի դեմը, իր աչքի դեմը Աստվածամայրը կանգնած էր խաչի տակ, եւ տեսնում էր իր որդու չարչարանքները, այդքան հեշտ չի, բոլորը կարծում են, թե շատ հեշտ է այդ բոլորը զգալ, նա զգաց իբրև մայր, ամեն բան մայրական այդ զգացմունքները իր մեջ ապրեցին
դիմացին Աստծո որդին էր, ինքը հպարտ էր, որ ինքը Աստծո որդուն է ծնել, բայց չարչարանքները տեսավ, եկ դե ինչու համար է նա չարչարվում, այդ նպատակը, կարևոր առաքելությունը. Տերեր, հետաքրքիրն ինչ է, քանի որ խոսեցինք այս ամենի մասին, Մարիամ Աստվածածինը որպես պարզության խորհրդանիշ նաև բավականին իմաստություն կա, և սա մենք ավետարանների մեջ ենք գտնում, երբ որ 12 տարեկանում Հիսուս տաճարում մնաց և չէին կարողանում գտնել, այդ պատմությունը նախ ցույց է տալիս իր որպես մայր լինելու գերագույն հանգամանքը, որ փնտրեցին հոգածություն և այլն և գտան, բայց նաև վերջում Ղուկասի հենց երկրորդ գլխում հետևյալ բառը կա, և որ ասում է, այս ամենը նա իր սրտի մեջ էր պահում, և սրանք մի քանի անգամ կրկնվում են տարբեր տեղեր, այս նույն նախադասությունը։ Մենք գիտենք, որ ավետարանում որևիցե մի բան անիմաստ տեղը չի գրվում, և սա նաև ինչ է ցույց տալիս, որ Մարիամ Աստվածածինը անդրադարձ էր կատարում, չնայած որ իր ժամանակը չէր ասել, ինչպես որ Քրիստոս կասեր, ժամանակս չի ասել դեռ, սակայն Մարիամ Աստվածածին այս ամենին անդրադարձ կատարելով, լինելով շնորներով լեցուն, ինչպես որ ասվեց արդեն ավետանում, հասկանում էր այս ամենը, և համբերությունը ունենում էր, որովհետև գիտեր, որ սա Աստծո նախախնամությունն է, այսինքն անդրադարձ ամեն ինչին, թեկուզ և իր մեջ պահելով, սակայն գիտակցում, այսօր շատ հաճախ մենք չենք կարողանում գիտակցել այն, ինչ որ բարի է, շատ հաճախ մենք տարապում ենք Այո և կարծում ենք, որ Աստված է պատճառը, նույնը կարող էր Մարիամ Աստվածածինը մտածել, ինչու Քրիստոս, որ գերագույնն է, որ մաքրության մաքրությունն է, պիտի տարապեր, ես մայրն եմ, տարապում եմ հետը, սակայն անդրադարձ ուներ, և այստեղ խոհեմությունն է նաև Մարիամ Աստվածածնի երևում։ Ես, երբ որ մոր մասին խոսեցին, քանի որ մեզի սիրելի պահե մեր մայրերը թող ողջ մնան, առողջ մնան, մեր գլխից անբակաս լինեն, բոլոր մայրերին ի պատիվ մենք միշտ աղոթում ենք իրենց քաջառողության համար, այսօր հայրերն են միասին, բայց գլխավորված մայրերը այսօր մայրերի մասին են, այսօր մայրերի մասին է, ես մենք իրապես ես ու Հայկը առավելապես աղոթում ենք, որ մայրերը երբեք ցավ չտեսնեն, ինչպես Աստվածամայրը տեսավ իր որդու ցավը, տարապանքը, չարչարանքները, այլ միշտ հպարտանան իրենց ցավակներով, ցավակները ուզեն կամ չուզեն, եթե իրապես դաստիարակված ուխտով Աստծո շնչով մեծացած ցավակներն են, նրանք պետք է իրենց ծնողների այդ գանձերի, երկրային գանձերի գիտակցություն ունենան, հասկանան, որ դա մեծ մեծ հարստություն է, ինչպես Աստված ճանաչող մարդը անպայման իր ծնողներին պիտի ճանաչի, առանց դրա չի կարող։ Ես կուզենայի մայրերի մասին բոլորից սիրելի Վազգեն Վեհապարի խոսքը ասել, որ իրապես շատ տեղին դարձեց Աստվածամոր համար, բերել է սովորական մորը և Աստվածամորը շահախել է իրար հետ, որպեսզի հասկանել լինեն։ Ուրեմն Վազգեն Վեհապարի խոսքը սկսվում է այսպես. «Բոլոր մայրերը կույս են, որ հայրը իր տես իր նորածին երեխայի չի բացականչում հրաշք, և մի պահ իր կնոջ մեջ չի տեսնում պատկերը Սուրբ կույս Մարիամի. Կինը մայրության վեր է բարձրանում մամնականի պայմանից և պսակվում ծննդյան հրաշքի լույսով. Նա իր էության մեջ զգում է սարսուրը արարչագործության ու ծնգի եկած իր ծնած երեխայի առջև, նրա մեջ տեսնում է պտուղը, Աստծո շնորհապաշխ ուժի և տեսիլքը ունենում նմանվելու Հիսուս ծնող Սուրբ կույսին»։ Ինչ հրաշալի խոսքեր են, կարծես թե մարմինս փուշ-փուշ եղավ իրապես, որ այս խոսքերը լսեցի։ Իրապես յուրաքանչյուր մայր մեծատարով մայր է, որովհետև Սուրբ կույսի անունը մենք մայր մեծատարով ենք կրում, ուրեմն ես գտնում եմ, որ յուրաքանչյուր մայր էլ նմանվելով Սուրբ կույսին, նրա խոնարհության, հնազանդության, համենաշխության, ինքն էլ մեծատարով ծնող է իր զավակի համար։ Շուշտ, նաև Մարիամ Աստվածածնի